կոլեկտիվը դերում է շատ նա դասված։ Այս վիրատությունը աորտալ փականի փոխումը endovascular մեթոդով Պաստորեն այսօր վիրատությունը տևեց մենակ վիրատությունը կամ պատրաստության հետ տևեց մոտավորապես մի 2 ժամ։ Այս վիրատությունները շատ զարգանում են հիմա, սա առաջին վիրատություններ համալսարանի կլինիկայում։ Հայաստանում ինչքան որ ես գիտեմ 5 հատ արտալ փականա փոխվել արդեն տեղադրվել։ Ինձ թվում է հետագայում դա ավելի մեծ պետք է որ զարգացում ունենա, ինձ թվում է մենք ճիշտ ճանապարհի վրա ենք։ Եթե համատենք այս վիրահատությունը ու բաց վիրահատությունը, բաց մեծ վիրահատություն աորտալ փականը փոխելով, դեռ մեծ վիրահատությունը տևում է մի 4 ժամ։ Հետագայում հիվանդը երկար ժամանակ ռեանիմացիայում է գտնվում։ Այս վիրահատությունը մալա ինվազիվ ավելի endovascular վիրատություն է, որը որ վաղը հիվանդը ոտքի վրա կլինի, 2 օրից հետո կարելի է դուրս գնել իր անտում։ Սա ամբողջ աշխարհում կատարվող միջամտություն է, որը փոխարինում է բաց վիրահատությունը, քանի որ տարեթ հիվանդների շրջանում հաճախ է լինում, որ աորտալ փականը, փականը, որը միացնում է սիրտը ամենախոշոր զարկերակին աորտային, այն կալցիֆիկացվում է, նեղանում է կրիտիկ, օրինակ այս հիվանդի մոտ շուրջ 70%-ով ավելի նեղացած էր նորմայից եւ արյունը դժվար է մղվում, սակայն տարեթ հիվանդների մոտ դժվար է բաց վիրահատություն իրականացնել շատ ուղեկցող հիվանդությունների հետ կապված, եւ սա փոխարինում է ներանոթային, ուղղակի փականը փոխվում է, հին փականը սեղմվում է, այդ կարծրացած փեղկերը, և տեղադրվում են նոր խոզի, ուրեմն հյուսվածքից պատրաստված փական։ Դա իհարկե շատ բացառիկ հետաքրքիր միջամտություններ են դրանք, որը ամբողջ աշխարհում արդեն լայնորեն է իրականացվում։ Շատ կարևոր է, որ մենք հրավիրյալ ունենք բժիշկ, գալիս է եւ մենք սովորում ենք, եւ այդ փորձը կարևոր է մեզ համար, որ հետագայում արդեն ներդրվի։